Ավստրիայի բադ Ռադքերսբուրգ քաղաքը դարձել է պատերազմից և հալածանքներից փախչող ներգաղթյալների կենտրոն։ Շաբաթօրից ի վեր գրեթե 1000 փախստականներ են եկել քաղաք և ստացել սննդամթերք, խմիչք և նոր կոշիկներ։ 15-ամյա Համսան, ով չցանկացավ ցույց տալ իր դեմքը, իր ծնողների հետ փախել է այստեղ Սիրիայի պատերազմից։ First I tried to pass from Hungary. Սկզբում մենք փորձեցինք հատել Հունգարիայի սահմանը, սակայն երբ նրանք մեզ չթույլատրեցին, անցանք Խորվաթիայի սահմանը, այնուհետև եկանք այստեղ։ Կարմիր խաչ կազմակերպությունը փախստականներին հանգստանալու հնարավորություն է տվել, այնուհետև նրանց տրամադրել է թեթև ուտեստներ, ֆուտբոլ խաղալու հնարավորություն և նույնիսկ շուն, որպեսզի նրանք իրենց ավելի անկաշկանդ զգան։ Մենք այստեղ տեղադրելու ենք նույնիսկ բեռների համար նախատեսված կոնտեյներներ, մեկը մեր աշխատակիցների համար, մեկ ուրիշը փախստականների։ Կարծում ենք, որ իրավիճակը կծանրանա, երբ եղանակը ցրտի և տեղումներ սկսվեն։ Մոտակա Շպիլֆելդ քաղաքում փախստականների համար արդեն տեղադրված են տասնյակ վրաններ։ Ավստրիայի ռազմական ծառայության աշխատակիցներն ասում են, որ իրենք նախապատրաստվել են գալիք իրադարձությունների համար։ Մենք պատրաստ ենք փախստականների ավելի մեծ հոսք ընդունելու համար և խնդրի շուտափույթ լուծում ենք ակնկալում տեղական իշխանություններից և Եվրամիությունից։ Բազմաթիվ փախստականներ Գերմանիա տեղափոխվելու ցանկություն են հայտնել, ինչում նրանց օգնում է տեղական ներգաղթի վերահսկման ծառայությունը։ Բադ Ռադքերսբուրգում մի քիչ հանգստանալուց հետո փախստականների մի խումբ կառավարության կողմից տրամադրված ավտոբուսներով ուղևորվեց դեպի Գերմանիա։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։